Նկարիչով Հարիտանը գույների պակաս չկա։ Արվեստանոցը հենց իր տունն է։ Տուն արվեստանոցում օրը սկսվում ավարտվում է արվեստով։ Ես նկարիչ արվեստագետ եմ, դի ամենաբարահեւ բաներ, նվերներ, որ կյանքը տվել է։ Հյուրեր են գալիս, տուրիստներ են շատ գալիս, պարապունք, այսինքն օրվաս 24 ժամը անցնում ամեն ինչ արվեստի մեջ, արվեստի թեմաներով զրույցներ ու ամենուր նկարում կամ քանդակում։ Բոլորն իր գործերն են տարբեր ոճերով, տարիների ընթացքում ասելիքն էլ գույներն էլ փոխվել են։ Երբեմն համադրում է արվեստասերներին արդեն հայտնի գործերը ներկայացնում է սեփական մոտեցմամբ։ Խորհրդավոր ընթրիքն է հայելու անդրադարձով։ Հիսուսը ու Դան, որ հակառակ դերերն են, մեկը Պետրոսը, որ իրաց մեջ տեղում էր։ Այդ անդրադարձն է, որ ամեն մեկը ոնց որ կարաս էր, քեզի որ կերպարում է լուսանաս տենաս, որտեղ դու կարաս հենց երեք կերպարում լինես։ Պատերազմից հետո իր ներկապնակում գույները շատացել են, ասում է, ինքնապաշտպանվելու ձև է, փորձում է բացասականի մեջ գտնել դրականը։ Միջև պատերազմը շատ ավելի կարային գորշ լինեին գույները, ասենք ավելի մոնոտոն, հիմա շատ անընդհատ գույն է, էլի, օրինակ ծաղիկների շարքը սկսել եմ COVID-ի ժամանակ, այդ ամբողջ ընթացքում, որ տանից դուրս չենք գալի, որտեղ գառնան տենց պակաս ունեի, էլի ծաղիկների պակաս ունեի։ Պատերազմից հետո իր տանը ապրում էին արցախցի երեխաներ, նրանց էլ է նկարել։ Նոր շարքը կներկայացնի մյուս տարի հունիսին, անհատական ցուցահանդեսին։ Տուն արվեստանոցում արվեստագետների պակաս չի լինում։ Կազմակերպվում են ցուցահանդեսներ, մշակութային միջոցառումներ, երբեմն հյուրերը անծանոթ մարդիկ են։ Առավոտը աղմուկից զարթնում եմ այն պահին, որ այս սենյակիս մեջ մի գիտքինը կանգնած ու չինացի տուրիստներ են կանգնած ու իրենք սենց նայում են, բան ու խոսում են իրարև, որ սենց վեր կացա, տենց ես գինը սենց արեց, արդեն ծանոթ ենք էլ, ոչ շարջան դու կնի։ Գույները պակասում են, երբ խոսում ենք խնդիրներից, կարծում է, մեր հասարակությունը հեռանում է արվեստից, խոսքը անհատների մասին չէ, դժգոհ է, որ պաշտոնյաները հաճախ չեն խոսում մշակույթի մասին, մինչդեռ հասարակությանը պետք է մոտեցնել արվեստին։ Եթե ես տեսնում եմ, որ ինքը չի գալի դեպի իմ արվեստ, արի մենք արվեստը տանենք, որովհետև դրա կարիքը կա։ Նկարիչը կարծում է, արվեստի գործիչները կարող են մարդկանց օգնել դուրս գալ դժվար իրավիճակից։ Վստահ է, այդ մարդիկ ապրում են իր կողքին։ Անի Ավագյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։